ar khosa khosa Anies Anies tumer yes chem karoghana shenkis durs gal Olek khosa An papan cher hasganumes ani papan cher Հաստատ անի, հաստատ պապան չէր։ Ինձ թվում է, որ ես կգժվեմ։ Սաղ ճանապարհի մտածում է անի։ Բայց այս մարդը պապան չէր, հաստատ անի, հասկանում ես։ Նարեկ խնդրում եմ քեզ գտի։ Չգիտեմ ոնց գտի, խնդրում եմ։ Ան ես խոստանում կգտնենք պապային, շատ շուտով կգտնենք պապային, անի։ Սուսում եմ կեզ։ Ան ես կեզ խոստանում կգտնենք պապային, շատ շուտով։ Սոնայի մոտ ես գնալու։ Հա, հետո էլ տուն։ Վաղ այնքան շատ գործ կա անելու։ Հանդիպումներ կան նշանակած։ Ծանր օր էր։ Անի մենակ տեսնես ինչ են գրում թերթերը, սարսափելի է։ Էլ չգիտեմ ինչ անեմ, մամային ասել եմ, որ զգույշ լինի, հանկարծ տիկին սեդան ինչ-որ բան չկարդա, բայց դե անհնար է, անթաց զանգում են, հարևան, բարեկամ, հարցնում են, արդեն անհնար է վերահասկել իրավիճակը, չգիտեմ ինչ անեմ էլ։ Տեսնես իր վերջանալու ես քաոսը։ Մենակ տեսնել իր Սոնային։ Պատկերացնում եմ։ Ան ինքան բան անցնում մտքովս, չես պատկերացնի, ինձ թվում է կխելագարվեմ։ Ինձ հետ էլ նույն բանը կատարվում։ Մեկ-մեկ որ մտածում եմ, որ ինչ կարող է Տիգրանին չգտնեն։ Ուղակի սարսափում եմ այդ մտքից։ Լավ, ան ես պետք է տուն գնամ։ Կխոսենք։ Ուրես Վարդան, ուրես, կեզ հետ ինչ ա կատարվում։ Շատ եմ քնել։ Հա, ոչինչ։ Հիմա լավ ես։ Հա, լավ եմ արդեն։ Մարշ մի րոպե։ Ոչ մի բան մի պատմի։ Ես հոգես չեմ ստիպվում, կեզ համար հանգիստ պարգիլա։ Ուղակի իմա չեմ կարողանում խոսել դրա մասին, ինչ-որ բան ասել։ Հասկանում եմ, ուղակի ես կեզ ուզում էի օգնել, չեմ ուզում ես վիճակում լինես, չես հասկանում։ Հիմա օգնելու բան էլ չկա։ Դե, դա արդեն գիտեմ։ Քան էլ դժվար լինի ինձ համար, սենց ավելի ճիշտ է, ես գիտեմ, որ սենց ավելի ճիշտ է։ Իզ մեկա ես քեզ չեմ հասկանում։
Thank you.